Երիտասարդների պարագայում շատ կարևոր մի հարցի վրա կուզենամ ուշադրություն դարձնել, որովհետև այդ հարցի բաց թողման պատճառով մենք հետագայում ունենում ենք ավելի բարդացած դեպքեր։ Երևույթը բոլորին քաչ ծանոթ է, բայց քչերը գիտեն, որ դա իրենից խնդիրը ներկայացնում։ Շատերը գալիս են էրեկցիայի խնդիրներով, ասում են՝ «Բժիշկ ջան, մոտ էրեկցիայի խնդիր կա, լավ չի ձգվում հարաբերությունը, չի ստացվում»։ Եվ հերթական հարցը, ինչքան է տևում ձեր մոտ հարաբերությունը, միշտ պատասխանում են, դե առաջինը կարճ է, երկրորդն ու երրորդը լավն է։ Բնականաբար այդ հարցին պատասխանում են մարդիկ, ովքեր ջահել տարիքում են գտնվում։ Ջահել տարիքում բոլորի մոտ այդպես է, մի հարաբերության ավարտից հետո որոշակի ժամանակ անց տարբեր մարդկանց մոտ տարբեր է, դա 10 րոպե կարող է լինել, կես ժամ կարող է լինել, մի ժամ կարող է լինել, երկրորդ հարաբերություն է ստացվում, սեռական կոնստիտուցիայով ավելի ուժեղների մոտ երրորդ հարաբերությունը կարող է ստացվի։ Բնականաբար ամեն հաջորդ հարաբերությունը տևում է ավելի երկար, քան նախորդը։ Ճիշտ է, զգացողությունն ավելի թույլ են, սերմի ծավալը ավելի քիչ է, բայց տևողությունը ավելի երկար է։ Իմ հորդորը, խորհուրդը եւ ուղերձն է այն մարդիկ, ում մոտ հարաբերությունը ամեն դեպքում առաջինը միշտ կարճ է տևում, պետք է լինեն հետևողական, որովհետև գալիս է մի տարիք, հատկապես 30-ից բարձր, երբ երկրորդ հարաբերությունը էլ չի ստացվում, կամ բավականին ուշ է ստացվում, ասենք մի 4 ժամից է ստացվում։ Այս դեպքում առաջի հարաբերության կարճ տևողությունը արդեն դառնում է լրջագույն խնդիր եւ պատճառ դառնում այլ սեռական խնդրի, օրինակ էրեկցիայի խնդրի առաջացմանը։ Ինչ պետք է անել այս դեպքում։ Այս դեպքում պետք է լուծումը սկսել վաղաժամ սերմնաժայթքումից։ Եվ ցավոք սրտի երբեմն պատահում են դեպքեր, որ մոտեցումը մի քիչ սխալ է եղել, պացիենտը ասում է մոտ էրեկցիայի խնդիր կա, նշանակում են էրեկցիայի որակը լավացնող դեղորայքները, բոլորիդ քաշ ծանոթ են այդ դեղորայքները, դե խմում է էրեկցիան լավանում է, երկրորդ հարաբերությունը սկսում է ունենալ, երկրորդ հարաբերությունների տևումը ավելի երկար, քան նախորդը, բայց հենց դեղորայքը հանում է, երկրորդ հարաբերության էրեկցիան այդքան բավարար չի լինում, ու նորից մենք բախվում ենք նույն խնդրի հետ, որ առաջի հարաբերությունը կարճ է տևում։ Ես առաջարկում եմ լինել ուղղակի շատ ուշադիր անամնես հավաքելու ժամանակ, եւ եթե պարզվի, որ տվյալ մարդու մոտ խնդիրները սկսվել են վաղաժամ սերմնաժայթքումից, բայց ինքը չի պատկերացել, որ դա վաղաժամ սերմնաժայթքում, չի պատկերացել, որ դա խնդիր է, ու բանը հասել է նրան, որ այսօր առաջացել է այլ սեռական խնդիր, միանշանակ ճիշտ մոտեցում այստեղ սկսել առաջնային խնդրից, որտեղ առաջնային խնդրի կարգավորումից հետո գուցե եւ երկրորդ խնդիրը էլ կարգավորման կարիք չունի, որտեղ ինքնուրույն կկարգավորվի։